Պարոն Զոհրաբյան, մի քանի օր առաջ գրառում էիք կատարել ձեր Facebook-յան էջում, անդրադարձել էիք մասնավորապես եկեղեցու դեմ արշավին, ի՞նչն է ձեզ մտահոգում այս իշխանության օրոք։ Ինչ խնդիրներ եք տեսնում։ Շնորհակալություն հարցի համար։ Ճիշտ ասած, եկեղեցու նկատմամբ որևէ ոտնձգություն իմ կողմից մերժելի է, որովհետև եկեղեցին շատ կարևոր ազգային ինստիտուտ է։ Ընդ որում մենք 100-ամյակներ չենք ունեցել պետություն, բայց եկեղեցին է ստանձնել պետության դերը։ Եկեղեցին է փոխանցել մեր մշակութային արժեքները, մեր գիրը, մեր ամեն ինչը։ Այսինքն այդ առումով նաև իհարկե մեր սահմանադրությունն էլ է դրա մասին վկայում, որովհետև հստակ նշել է և արձանագրել է եկեղեցու դերը մեր ազգային ինքնության պահպանման հարցում։ Եվ այս առումով կոնկրետ եկեղեցուն թիրախավորել, ես կարծում եմ, շատ անհեռանկար գործ է։ Գիտեք ինչ, իմ անձնական կարծիքով որոշ ուժեր կամ ինստիտուտներ բնականաբար միշտ էլ թիրախավորել են և թիրախավորելու են եկեղեցուն։ Եվ դա փորձելու են, այսինքն այդ իրենց գործընթացով փորձելու են եկեղեցու ինքնակառավարման, ինքնավարության համակարգը ջարդել, փորձելու են, բայց դա չի ստացվի։ Դրա հիմքում դնելու են իհարկե կոնկրետ անձերին թիրախավորելը, բայց նպատակը լինելու է ինքնակառավարման համակարգը վնասելը։ Որովհետև պատկերացրեք, եթե մենք պետություն չենք ունեցել և տարբեր ազգերի, տարբեր հալածյալների, ասենք ճնշումների ներքո եկեղեցին կարողացել է իրեն պահել, չքանդվել, բնականաբար պատկասմեք ինչքան հզոր կառույց է։ Եվ այս առումով ես կարծում եմ, որ պետական այրերը առավելապես պետք է զգուշություն ցուցաբերեն հոգևորականների նկատմամբ կամ եկեղեցու նկատմամբ արտահայտվելիս, որովհետև դա հավատացյալ քաղաքացիների զգացմունքներին կարող է խոցել, զգացմունքները կարող է խոցել։ Եկեղեցու դեմ արշավը կարող են կապել Ստամբուլյան կոնվենցիայի այս խնդրի հետ։ Մամուլը դրա մասին գրում է, այդ ուղղության մասին, ես ինքս չեմ բացառում, որովհետև Ստամբուլյան կոնվենցիայի առումով եկեղեցին հստակ կեցվածք դրսևորեց, ինչ ես ողջունում եմ, և այո, չի բացառում, որ դա նաև անհանգստություն է առաջացրել, բայց եթե եկեղեցին այդ մասին չխոսի, ո՞ր կառույցը խոսի։ Եվ այդ առումով շատ կարևոր է եկեղեցու դիրքորոշումը։ Ընդ որում ներողություն, Բուլղարիայում էլ, երբ որ իրենց սահմանադրական դատանը ճանաչեց հակասահմանադրական, Բուլղարիայում էլ եկեղեցին նույնպես դեմ էր արտահայտվել։